Կլինիկ իմանա ինչ կա։ Շուտով կլինի արդյոք։ Մի քանի օր ծարտանի։ Ո՞վ է գլխավորելու, կա նման որոշում արդեն։ Գործադիր մարմնի իրավասությունն է։ Օրերս գործադիր մարմինը կորոշի եւ այդ մասին։ Այսինքն դեռ չի որոշվել վերջնականապես։ Վերջնականապես դեռ չի որոշվել։ Ինչ քննարկումներ կան, ինչ է քննարկում։ Այս ժամանակ քննարկումների դրված են նրա համար, որպեսզի քննարկեն։ Բայց ոչ չէ, ընդհանրապես 10 է մնացել։ Ինչ չգիտեք, որ միջի ամսի 10-ն է։ Այո, բայց 10-10։ Ես կարծում եմ մենք կտեղավորվենք ժամկետների մեջ, մենք որևէ օրենքի ժամկետի եւ այլ տար չենք խախտելու։ Տիկի Նաղդելյան, մի հատ հարցել, օրը փոփոխելու ընտրությունների օրը, կարծում եք որ օրի մասին ըստիս մեր պատկան մարմինները, կառավարության գործադիրի պատկան մարմինները ներկայացրեցին իրենց հիմնավորումը եւ իմ կարծիքով շատ բովանդակային եւ հեղինակավոր հիմնավորում այն մասին, թե ինչու է որոշումը կայացվել հենց այդ համանդրական դատարան դիմելու կարիք չեք տեսնում։ Դուք լսեցիք նաեւ եւ օրեր առաջ ես խորհրդարանում հիշեցրեցի մեր գործընկերներին, որ Հայաստանի Հանրապետության նախագահը, Հանրապետական կուսակցության ղեկավարը հստակ արտահայտել է այդ մասին, որ եթե կլինեն քաղաքական ուժերի, բոլոր քաղաքական ուժերի համաձայնություն օրը փոխելու վերաբերյալ, ապա մենք դրան կհամաձայնենք եւ դա մեզ համար սկզբունքային բնույթ չի կրում։ Անկեղծ ասած, ես լավ չեմ պատկերացնում, թե ասենք օրինակ մեկ շաբաթ այս կողմ կամ այն կողմը ոչ թե օրենսդրական իմաստով իրավահանձ դրական դաշտի իմաստով, այլ օրի իմաստով ինչ է տալիս, բայց եթե ինչ որ մեկին մի քանի օր պետք է դեռ ավելի լավ պատրաստվելու համար ընտրություններին, ապա ես համաձայն եմ Հանրապետության նախագահի հետ, ես ներողություն, ես համաձայն եմ Հանրապետության նախագահի հետ, որ կարելի է քննարկել եւ օրը փոփոխել։ Եթե համապատասխան ուժերը կունենան, կարողանան հավաքել համապատասխան քանակի ստորագրություններ եւ դիմել համանդրական դատարանին, որպեսզի համանդրական դատարանը գնահատի այս որոշման համանդրականությունը, սա նույնպես ուրեմն իրենց իրավունքն է, կանոնակարգված գործընթաց է, այժմ ընթանում է, եթե դա լինի, մենք բոլորս կտեսնենք, թե համանդրական դատարանը ինչպես կորակի։ Խնդիրը ունի նաև էմոցիոնալ կողմ, եւ էմոցիոնալ կողմը, որը կապված է շատ բանավեճեր, հա, եւ քննարկումներ կան կապված ապրիլի 2-ի հետ։ Ես նաև երկու շաբթի օրը օրակարգի հաստատման ժամանակ փորձեցի տեսնել շատ հագիրք, բայց այնուամենայնիվ ի վերաբերմունքը էմոցիայի դաշտում արտահայտել։ Ես չեմ կարծում, որ ապրիլի 2-ը սկո օր է, թեկուզ դա մեզ համար շատ մեծ ցավի եւ մեծ վշտի օր է, մեր մեծ կորուստները, մեր հերոս տղաների հիշատակի ոգեկոչման օրը, բայց այնուամենայնիվ ես խորապես վստահ եմ, որ դա մեր հայոց բանակի, մեր զինվորների սխրանքի եւ հաղթանակի օրն է, եւ կապել նա դրա հետ, որ այդ օրը ուրախանալ, այդ օրը ընտրություններ շնորհավոր եւ այլը, կարծում եմ սա պարզապես սին որևէ արգումենտացիա չունեցող բաներին հայտարություններ են եւ առաջարկություններ են։ Մենք պիտի կարողանանք վստահաբար, քաղաքական կամքը իշխանությունների կողմից դրա համար կա, որ մեր ապրիլի 2-ի այս ընտրությունները իրականում լինեն բարձրունքում, լինեն օրինակելի, լինեն օրինավոր։ Ես էլ եմ ուզում հիշեցնել, մի քանի անգամ դա արել եմ Հանրապետության նախագահի խոսքը, այս ընտրությունների արդյունքը անգամ մեզ համար այդքան կարևոր չէ, որքան ընտրությունների օրինավորության ընթացքը։ Եթե դուք հիշում եք, Հայաստանի Հանրապետության մեջ մեկ այլ քաղաքական գործչի, ղեկավարի, նախագահ կլինի կամ մեկ այլ կուսակցական առաջնորդ, որը այսպիսի գնահատական է տվել, որ արդյունքը անգամ այդքան կարևոր չէ, ինչքան ընթացքը, ես գտնում եմ, որ սա միակն է, սա Հանրապետության նախագահի մոտեցումն է, եւ մենք ամեն ինչ անելու ենք, եւ նաեւ միանում եմ այն ոչերին, հորդորներին, բոլորս իրար ասելու, թե ընտրող, թե ընտրվող, քաղաքական ուժեր, թե ընդդիմադիր, թե իշխանական, որ մենք բոլորս ենք պատասխանատու նրա համար, որ մենք այս ընտրությունը